Վերջին տարիներին էականորեն սրվել է Սունի Մահմեդական աշխարհում առաջնորդության համար մղվող պայքարը, որն ընթանում է երկու խմբավորումների միջև։ Դրանցից մեկը գլխավորում է Թուրքիան, մյուսը Սաուդյան Արաբիան։ 2002 թվականի նոյեմբերին Թուրքիայում արդարություն և զարգացում կուսակցության իշխանության գալուց հետո Թուրքիան զգալիորեն ավելացրել է իր ազդեցությունը մերձավոր արևելքում։ 2011-ից ի վեր Անկարան սիրիական հակամարտության առանցքային դերակատարներից է։ Ռազմական ներկայություն ունի Իրաքի հյուսիսում, իսկ վերջին մեկ տարվա ընթացքում էականորեն ընդլայնել է իր ազդեցությունը նաև Լիբիայում։ Սաուդյան Արաբիայի դեմ մղվող պայքարում Թուրքիայի հիմնական դաշնակիցը Քաթարն է, որը չնայած փոքրատիվ բնակչությանն ու սահմանափակ տարածքի առկայությանը տիրապետում է ահռելի ֆինանսական ռեսուրսների բնական գազի խոշոր պաշարների շնորհիվ։ Սաուդյան Արաբիայի հիմնական դաշնակիցներն են Եգիպտոսը և Արաբական Միացյալ Էմիրությունները։ Հասկանալի է, որ այս հակամարտության հիմքում աշխարհաքաղաքական շահեր են, սակայն գործընթացն ունի ընդգծված կրոնական գունավորում։ Թուրքիան և Քաթարը աջակցում են 1928 թվականին Եգիպտոսում ստեղծված և գրեթե բոլոր Սուննի Մահմեդական պետություններում բացահայտ կամ գաղտնի գործունեություն ծավալող մուսուլման եղբայրներ կազմակերպությանը, որի գաղափարախոսությունը հակասում է Սաուդյան Արաբիայի պաշտոնական վահաբիական գաղափարախոսությանը։ Այս երկու ուղղությունները տրամագծորեն տարբեր պատկերացումներ ունեն մահմեդական համայնքի կազմակերպման ձևի և կառավարման մեթոդների հարցերում և անհաշտ պայքար են մղում միմյանց դեմ։ Մուսուլման եղբայրների գաղափարախոսությունը մերժում է նաև մահմեդական համայնքը աշխարհիկ ավտորիտար հանրապետությունների միջոցով կառավարելու գաղափարը և անհաշտ պայքար է մղում վերջիններիս, առաջին հերթին Եգիպտոսի իշխանությունների դեմ։ Թուրքիայի ակտիվ ներգրավումը Լիբիայում վերջինիս դարձրել է այս երկու ճամբարների պայքարի նոր թատերաբեմ։ Միևնույն ժամանակ վերջին շրջանում կողմերի միջև լարվածության հավելյալ աճի պատճառ են դարձել նաև արևելյան միջերկրածովում ծովային սահմանների շուրջ առաջացած վեճերը։ Մի կողմից Թուրքիայի և Լիբիայի, իսկ մյուս կողմից Հունաստանի և Եգիպտոսի միջև ստորագրված ծովային սահմանների դեմարկացիայի միմյանց հակասող համաձայնագրերը այս պայքարի տարերից են։ Արևելյան միջերկրածովում օգտակար հանածոների արդյունահանման շուրջ Հունաստանի և Կիպրոսի հետ Թուրքիայի ունեցած հակասությունները հանգեցրել են այս գործընթացում Եվրամիության և մասնավորապես Ֆրանսիայի ներգրավմանը, ինչն էլ ավելի է խճճում իրավիճակը։ Քաթարի աջակցությամբ Լիբիայում ռազմակայան հիմնելու Թուրքիայի վերջին որոշումը վկայում է Անկարայի հաստատակամության մասին շարունակել տարածաշրջանում սեփական ազդեցության մեծացման ուղղված քայլերը։ Լիբիայում մուսուլման եղբայրների դիրքերի հետագա ամրապնդումը լուրջ սպառնալիք է Եգիպտոսի համար, ինչը նշանակում է, որ Թուրքիա, Քաթար և Սաուդյան Արաբիա, Եգիպտոս, Արաբական Միացյալ Էմիրություններ պայքարը մոտ ապագայում ավելի է սրվելու։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, Սիվիլնետի եթերում Խաշմերուկի հերթական հաղորդումն եմ և ձեզ հետ է քաղաքագետ Վենյամին Պողոսյանը։ Այսօր մենք քննարկելու ենք Թուրքիա-Արաբական պետություններ հարաբերությունները և մեր հյուրն է լինելու Երևանի պետական համալսարանի արաբագիտության ամբիոնի վարիչ Հայկ Քոչարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հիմա շատ են խոսում Թուրքիա-Արաբական պետություններ հարաբերությունների մասին, ընդ որում ավելի շատ շեշտը դրվում է այդ հարաբերությունների հակասականության վրա, հատկապես Թուրքիա-Եգիպտոս, Թուրքիա-Սաուդյան Արաբիա, սակայն ես կցանկանայի նախ քննարկենք հարաբերությունները մինչև 2011 թվականի սիրիական հակամարտությունը, որը շատերի ջրբաժան են համարում, որտեղ կարծես թե սկսած 2003-ից մինչև 2010 թվականի վերջը կամ 2011-ը Թուրքիայի հարաբերությունները գոնե Սիրիայի և Իրաքի հետ համատավար լավ էին, նույնիսկ կար թուրք-սիրիական բարձր մակարդակի խորհուրդ, հանդիպումներ և այլն։ Նախ քննարկենք, ինչպիսին էին հարաբերությունները 21-րդ դարի առաջին տասնամյակում։ Շնորհակալություն, հարցը շատ տարօրինակ է, փորձենք ընդհանուր գծերը վանդառնանք, որովհետև ճիշտ եք նկատում, որ հարաբերությունները տարբեր վեկտորներով էին զարգանում, սկզբում դրանք բարեդրացական էին կամ ձգտում էին տարածաշրջանում ինչ-որ կոալիցիոն հարաբերություն ստեղծելու, բայց իրավիճակը փոխվում է հենց 11 թվականով կամ այն պրոցեսներ, Սիրիայի պարագայում նկատում է, բայց այն պրոցեսները, որոնք տեղի ունեն մեր ձևավորելքում և այդ տրանսֆորմացիոն գործընթացները, որոնք սկսվեցին մեր ձևավորելքում, դրանք ավելի հստակեցրեցին խաղի կանոնները մեր ձևավորելքում։ Ինչն է պրոբլեմը? Պրոբլեմը ստեղ ունենք երկու տեսակի ցանցային համակարգ, կարելի է տենց ասել, իսլամի ներսում, մեկը իխվանջիներն են, ասեմ ուսումնասիրող եղբայրների համակարգն է, որը
այդ ձեր մատնաշարժանը կաշարժանեցնենք, Թուրքիան լավ հարաբերություններ էր հաստատում այդ երկրներում եւ փորձում էր օգտագործել այդ երկրներում գտնվող մուսուլման եղբայրների կառույցները, ինչը իրենց բնույթով տվյալ իշխանություններին միշտ դեմ էին։ Ստեղ ստեից է սկսվում ամեն պրոբլեմը եւ սրվում է հարաբերությունները։ Եգիպտոսի պարագայում հեղափոխությունից հետո գիտեք, եկան մուսուլման եղբայրները իշխանության, սակայն 1 տարի հետո ռազմական հեղափոխություն դեպի ունեցավ։ Իմասա այդ պարագայում լավ էին հարաբերությունները, բայց պետք է հասկանալ, որ այս երկու համակարգի մասն է, մեկը ասեցի իխվանջիական մուսուլման եղբայրների համակարգն է, որի առաջատար է եւ Կատար Թուրքիան են այդ համակարգի եւ այդ խումբ երկրների, որոնք իրար հետ աշխատում են։ Մյուսը դա պայմանական կարող ենք անվանենք սալաֆիական բլոկ, որի առաջատարն են Սաուդյան Արաբիան եւ Էմիրատները։ Այսինքն Մերձարևելքի քարտեզ եթե նայում ենք, ունենք այս երկու մեծ այս երկու համակարգեր ցանցերը։ Մի արաբական երկրների մի մասը գտնվում է այսինքն Իխվանջի մուսուլման եղբայրների այդ ցանցի մեջ, մի մասը գտնվում է սալաֆիական ցանցի մեջ։ Այստեղ հետաքրքիր է, որ երկու համակարգերի մեջ էլ մենք ունենք այդ երկրներում տարբեր հայկական ներկայություններ։ Այսինքն դա էլ հետաքրքիր հարց է հասկանալու մեր անելիքի տեսանկյունից։ Բայց համակարգը պատկերը սա է ընդհանուր մեր ձեր արևելքում, և այս բլոկներն են, որ իրար հետ մարտնչում են։ Այսինքն իրար բացառող երկու բլոկ են, որտեղ մեկը այս համուսման եղբայրական գաղափարախոսությունը այլ է տեսնում քաղաքական իշխանությունը, ղեկավարումը համայնքի ու մայի, սալաֆիական համակարգը լրիվ այլ մոդելի է տեսնում։ Եվ սա միայն զուտ երկրների առաջնորդելու խնդիր չէ, սա տարբեր մոտեցումներ է հենց իսլամի մեջի։ Այսինքն սա ունի նաև կրոնա դավանաբանական էական ուղղություն։ Դավանաբանական լուրջ հիմքեր ունի, որոնք թույլ չեն տալիս նրանց մոտենալ իրար։ Իսկ դեք, եթե մի փոքր մուսուլման եղբայրների մասին խոսենք, կազմակերպությունը գոնե պաշտոնապես ստեղծվել է 1928 թվականին, սակայն որպեսզի շատ պատմության խորքերը չգնանք, ինչն է հետաքրքիր, որ փաստորեն մուսուլման եղբայրներին դեմ են եւ բաթարդակ միապետությունները, Սաուդյան Արաբիա, Արաբական Միացյալ Էմիրություններ, սակայն մուսուլման եղբայրների դեմ հանդես են գալիս նաեւ, այսպես իրենց կոչենք, աշխարհիկ ավտորիտար պետությունները, որի թերևս գլխավոր ներկայացուցիչը Եգիպտոսն է, որտեղ մուսուլման եղբայրները կարճ ժամանակով եկան իշխանության 2012-ին, սակայն 2013-ից նորից հաստատվեց տեղի ունեցավ զինվորական հեղաշրջում, եւ այժմ այնտեղ նորից հաստատվել է զինվորական իշխանություն, իհարկե հանրապետական, այսպես ասենք, կարգերի ներքո։ Որն է պատճառը, որ միաժամանակ այս գաղափարախոսությունը, կարելի ասել, անհրաժեշտ ճշնամի է թե բաթարդակ միապետություններին, եւ թե աշխարհիկ հանրապետություններին, որոնք հենվում են բանակի վրա հիմնականում։ Իխանջական մոդելը պետության պատկերացում կամ խալիֆայության, որը ձգտում են շարիաթի վրա հիմնված, իրանից ենթադրում է այն մոդելի վերարտադրությունը այն առաջնային Մոհամեդի ստեղծած ումայի եւ առաջի խալիֆների մոդելը, այսինքն այս այն մոդելն է, որը ունի իր մեջ ընտրության, որտեղ առաջի խալիֆները, երբ որ նայում եք, ընտրություններ էին անում։ Այսինքն գերագույն իշխանությունը, գերագույն իշխանությունը, չէ, այսինքն ներկայացուցիչական մարմինը ընտրում էր, եւ կար, այսինքն առաջին խալիֆներին, որ նայեք, 4 տարբեր մի քանի մոդելով են դարձել խալիֆ։ Այսինքն եթե գաղափարապես գնում ենք ավելի խորքեր, ստացվում է, որ այս մոդելը հնարավորություն է տալիս ձևավորել իր համանափակ գաղափարախոսության ներքում այդ իշխանության այդ ձևը։ Իշխանության այդ ձևին ձեր նշած բոլոր համակարգերը չեն համապատասխանում, որտեղ մյուս մոդելը դա այսպես կվազի աշխարհիկ, մի քիչ կրոնական ամենով ստեղծած մոդելներ են, եթե վերցնենք այն ինչ որ դուք համարեցիք բռնապետական ռեժիմներ կամ ավտորիտար ռեժիմներ, այստեղ դա մի քիչ երկար այլ նրբություններ ունի, որ կարելի է քննարկել, բայց խնդիրը հենց այդ այդ մոդելները չեն տարբեր արժեքային համակարգի վրա են խարիսված, դա համար
փորձել տեսնել, որ այս համակարգը, այս համակարգը ավտորիտար, բռնապետական, միապետական, թե ինչու են դեմ, որտեղ նրանք տարբեր տրամաբանությամբ են։ Իսկ սալաֆիական մոդելի մեջ տեղ ունի այդ մեկ միապետի ինստիտուտը աշխատող մոդելը։ Դա համար այդ երկրներում միապետական մոդելները ավելի հակված են սալաֆիական իսլամական պատկերացումներին։ Դա համար իրանց համար գոյության հարցը եւ հակապետականը, հակաիշխանականը այն ինչը կախված է մուսուլման եղբայրների հետ։ Բայց սա չի նշանակում, որ բոլոր երկրներում մուսուլման եղբայրներ չկան։ Այո, իհարկե, գիտենք, որ Եգիպտոսում կան եւ մյուս պետություններում, իսկ շատ են խոսում, որ հիմա դուք եք նշեցիք, որ մի առանցքում դա Թուրքիանը եւ Քաթարը։ Դե Թուրքիան հասկանալի է, ամեն դեպքում այնտեղ ինչ որ չափով ժողովրդավարություն է, չնայած վերջին ժամանակներում նույն Արևմուտքն է ասում, որ Թուրքիան էականորեն հեռացել է ժողովրդավարությունից, բայց ամեն դեպքում որոշակի տարեր պահպանվում են, այսինքն ուղղակի ընտրություններ եւ դեռ 2000-ականների սկզբին 10-11 թվականին, երբ որ նոր էր Օբաման նախագահ եկել, նույնիսկ Միացյալ Նահանգներներ առաջ տանում, որ թուրքական մոդելը դա այն մոդելն է, որը հնարավորություն է տալիս համատեղել ժողովրդավարությունը եւ չափավոր իսլամը։ Շատերեն նույնիսկ գտնում էին, որ արաբական գարունից հետո, հեղափոխություններից հետո հենց թուրքական մոդելը կարող է դառնալ այն օրինակելի մոդելը, որը այդ պետություններում կարող է կիրառվել, սկսած Թունիսից, վերջացած նույն Եգիպտոսով։ Սակայն եթե Քաթարն ենք վերցնում, Քաթարը կարծես թե էլի միապետություն է, այսինքն այնտեղ ընդհանրապես եւ այդ դեպքում Թուրքիան հասկանալի է, ինչանով ինքը կարող է կապված լինել մուսուլման եղբայրների հետ, իսկ Քաթարի դերը, որտեղ շատ փոքր պետություն, բայց հսկայական մեծ եկամուտներ, հատկապես գազի վաճառքից եւ փաստորեն պետություն, որը 2017 թվականից նույն պարսից ծում կարելի ասել շրջափակման մեջ է, այն բանից հետո, երբ Սաուդյան Արաբիան, Քուվեյթ Արաբական Միացյալ Էմիրությունները Քաթարի հետ հարաբերությունները խզեցին։ Ընդհանրապես, ինչքանով է Քաթարի մոդելը տեղավորվում այդ մուսուլման եղբայրների մոդելի մեջ, որպես միապետություն, որ նրանք Թուրքիայի հետ հանդես են գալիս այդ բևեռում։ Դա քննարկենք եւ արդեն անցնենք ավելի ժամանակակից աշխարհակահայական զարգացումներին։ Հարցը միանգամից կարելի է հասկանալու համար ասենք, որ մուսուլման եղբայրների հիմնական գաղափարախոսը այսօր գործող եւ ազդեցիկ ամենահոգեվոր առաջնորդը դա Կարադավինն է, որը ապրում է հենց Քաթարում։ Այսինքն Քաթարում ապաստան գտել։ Բայց դրանց Քաթարի վերնախավի համար եւ մուսուլման եղբայրների համար ստեղծված են բարենպաստ պայմաններ, եւ ստեղ պատմականորեն էլ կան որոշակի ձևավորված հիմքեր դրան, թե ինչի հենց այնտեղ մուսուլմանական եղբայրների գաղափարախոսությունը զարգացած։ Կատարը, եթե նայեմ այդ պատմականորեն, միշտ ավելի կարելի ասել մի քայլ առաջ է եղել հարևաններից։ Շատ արագ է կողմնորոշվել տարածաշրջանի եւ համաշխարհային տենդենսների մեջ։ Հպատական չէ, որ Կատարը ունի Ալ-Ջազիրա, որը, այսինքն, որը ավելի հզոր զենք է, քան ցանկացած ինքնաթիռներ, տանկեր եւ տանկեր, այսինքն դա, եթե նայում եք ժամանակագրում, թե երբ է դա ձևավորվում, երբ են մտածել, որ դան այդ եւ նախորդ Էմիրը շատ Էմիրից է գալիս, որը շատ շուտ կողմնորոշվեց եւ հեղաշ, այսինքն իշխանապողություն արեց, ցրկեց հորը իշխանություն, ինքը դարձավ Էմիր, այսինքն եթե հետաքրքրում է, դա այնտեղ շատ հետաքրքիր մասներ կան, թե գործողումից ոչ թողեց վերադառնա հայրը եւ այսինքն նրա անձի հետ կապված լրիվ փոփոխությունը, մոդեռնիզացիան եւ աշխարհի հետ նույն լեզվով խոսելու Կատարի ձգտումը, այստեղ մուսուլման եղբայրների գաղափարախոսությունը նաեւ այն գաղափարական հիմքն է հանդիսանում, որով փորձում է Կատարը առաջ շարժվել եւ հակադրվել այն միջավայրի մեջ, որտեղ ինքը անխուսափորեն գծուլվեր, եթե լիներ ուրիշ գաղափարախոսության կրող, այսինքն այդ միջավայրում հարևանությամբ եթե նայում եք, կա հզոր Սաուդյան Արաբիա, այսօր նաև Էմիրություններ, որոնց համար, այսինքն մոտավորապես որպեսզի պատկերացնեք, ինչ գիտեք, այսինքն Բահրեն ինչ կարգավիճակում է։ Դե կարելի ասել էականորեն ենթադրաբար Սաուդյան Արաբիայից կախման մեջ գտնվող պետություն։ Այսինքն մի պետություն է դառնալու, սա ինքնությունը պահելու եւ նաև այդ գործընթացի ծիրում էլ է պետք նայել, թե ինչի է հենց այդ գաղափարախոսությունը, որովհետև այդ մոդելը ավելի
հնարավորություն ատալիս պահպանել ինքնությունը եւ նաեւ քաղաքական անկախություն։ Անկախություն ձեռք բերել այդ միջավայրում նաեւ։ Դրան գումարած Միացյալ Նահանգներ եւ այլն եւ այլն։ Հիմա պաստորեն այդ երկու առանցքերի միջով կարելի ասել պայքարի թատրաբեմը առաջին հերթին դա Լիբիան է, որտեղ մի կողմում կա նաեւ Եգիպտոսը, Եգիպտոս, Սաուդյան Արաբիա, սակայն վերջերին ժամանակներում իրավիճակը բավականաչափ սրվել է նաեւ Արևելյան Մեջեր կրածովում։ Կարծես թե երկու առանցքներ կան, մի կողմում Հունաստան, Կիպրոս, Եգիպտոս, Ֆրանսիա, մասնակիորեն նաև Իսրայել, մյուս կողմում Թուրքիան է, ինչ որ չափով նաև Իտալիան է Թուրքիայի դիրքորոշումը պաշտպանում, Լիբիայի հարցում, Մալտան, բնականաբար Քաթարը, հենց մի քանի օր առաջ Թուրքիայի պաշտպանության նախարարը Քաթարի փոխվարչապետի այդ Լիբիայում էր եւ ռազմաբազայի ստեղծման հարցը։ Հիմա Հայաստանի մասով գիտենք, որ Հայաստանը, քանի որ Հունաստան եւ Կիպրոսի հետ միշտ էլ ծերտ հարաբերություններ ունեցել եւ վերջին 1 տարում էլ քայլել են ձեռնարկվում Երակոմ կամ համագործակցության ձևաչափ ստեղծելու վերաբերյալ եւ նաեւ Հայաստանը մի քանի օր առաջ արգոսնախարությունը հայտարարություն արեց, որ դատապարտում է Թուրքիայի միջազգային իրավունքին հակասող գործողությունները։ Ընդհանրապես Հայաստանը որևէ կերպ կարող է օգուտ ստանալ, չեմ ասում ներգրավել, որտեղ հասկանել է, որ մեր ռեսուրսները բավականաչափ փոքր են, որպեսզի մենք ներգրավենք եւ ազդեցություն ունենանք։ Սակայն թեկուզ հայտարարություններով ներգրավելով մենք որևէ պլյուսներ կստանանք, բացի նրանից, որ կվերահաստատվի Հունաստան եւ Կիպրոսի հետ մեր համագործակցությունը եւ Հունաստան եւ Կիպրոսը եւս մեկ անգամ կհամոզվեն, որ այո, միջազգային հարթակներում գոնե հայտարարությունների մակարդակով Հայաստանը իրենց հետ է։ Բացի դրանից որևէ այլ գործոն կա, որը Հայաստանին կարող է ինչ որ կերպ շահեկան լինել այդ երկու բևեռների միջև ընթացող պայքարում։ Շատ ծավալուն էր հարցը, շատ բազմաբաղադրիչ։ Մի կտորը բերեք առանձնացնենք, փորձենք տենց պատասխանելու գանք, դա Լիբիայի շուրջ, այսինքն այն ինչ որ դուք ասացիք, Կատար, Թուրքիա նոր ռազմաբազա է ստեղծում, այսինքն նոր իրավիճակի ստեղծում Լիբիայում, մյուսը մի արևելյան միջերկրածով եւ մենք այդ ամեն ինչի մեջ։ Մի բանը պարզ էր, այսինքն այս կորոնավիրուսի համաճարակը մի բան ցույց տվեց, որ կարևորը ռեսուրսը չի, այլ կարևորը ճանապարհն է։ Այս միջեկական ծովի ամբողջ խնդիրը իմ կարծիքով այս ճանապարհների կոմունիկացիայի վերահսկողության շուրջ է եւ ճիշտ այնտեղ դրված աշելֆի գազային, ածխաջրածային ռեսուրսների խնդիրը, բայց եթե նայում եք Թուրքիայի դիրքից, Թուրքիան փորձում է ճանապարհները բացել եւ թույլ չտալ միջեկական ծովում առանց իրեն ինչ որ հարցեր քննարկելու։ Ամբողջ գործընթացը իմ կարծիքով այս տրամաբանության մեջ է։ Եթե նայում եք միջեկական ծովի երկրներից, փաստացի ունենք, ասեմ, 3-3 հարաբերություններ, հա, այսինքն Մալտա, Իտալիա աջակցում են Թուրքիա կամ չեն աջակցում կամ զգուշորեն լռում են, դեռ։ Այո, գոնե այսպես ձևակերպենք։ Զգուշորեն լռում են, բայց եւ ունենք Ֆրանսիա, Հունաստան, Կիպրոս, որոնք դեմ են արտահայտում եւ փորձում են վիճեցնել այդ ծրագրերը։ Լիբիան նաեւ ընդդեմ ներքևում կա։ Հիմա Աֆրիկյան մարտահրավերում ունենք Եգիպտոսը, որը մի բլոկի մեջ է, և ունենք Լիբիան, որը հենց խաղի ամենակարևոր խաղակարտն է։ Հիմա այս վերջի զարգացումը Կատարի հետ վերում է այն իրավիճակն է ստեղծում, որ պարզվում է, որ թուրքական տնտեսությունը պրոբլեմների առաջ է, լիրայի դատարանները, հուշում եմ, որ այնտեղ խնդիր կա։ Նոր ճակատ, նոր ռազմական գործողությունները ֆինանսավորում են պահանջում, այսինքն Կատարը նաև այս մասով է կարևոր, որ միանում է այդ ռազմաբազային, այդ նշանակում է Կատարի ֆինանսական միջոցները կհոսեն ստեղ, ինչ որտեղ ռազմական խորհրդատվություններ կգան, սա նշանակում է, որ Թուրքիան երկար մնում է Լիբիայի լիբիական ափում եւ միջակայքանում փորձելու է միջամտել ցանկացած գործողությունների։ Սա նշանակում է, որ վաղը միսոր պետք է հարակից երկրները արաբական, Մարոկոնա, Ալժիրնա, Թունիսնա դիրքորոշում արտահայտեն, ինչ են իրանք ոնց են վերաբերվում այս խնդրին։ Այսինքն մենք այդ ակտիվ կտեսնենք, որ նաև այս ուղղությամբ զարգացումներ լինելու։
Սանշանակում է, որ ռուսական ներկայությունը պետք է ավելի ակտիվանա և որոշակի արդեն ուրիշ քննարկումների մեջ մտնեն։ Այսինքն սա շատ բանա փոխում է Կատարի ներգրավելը, եթե նախկինում կարծիք կար, որ Թուրքիան կարող է չկարողանա երկար մնալ, սա վկայում են ասում է, դեռ բավական երկար կխոսենք։ Որտեղ Թուրքիան, եթե նայում եք բանակցությունները, թե ում հետ ինչ է բանակցի վերջում, Թուրքիան ավելի ցանկություն ունի խորանալ Աֆրիկական մայրցամաքի կենտրոն։ Թենակներ Նիգերնա, Մալինա, այսինքն կամաց-կամաց խորանալ։ Դա ճանապարհը, եթե չկա լիբիական այդ ծովային հնարավորությունները, որը Թուրքիան փորձում է համար ձերբերել տնտեսական գոտին, այդ ամբո այդ նայեք սենց կիսալուսնաձև փորձում է ճանապարհ կառուցել իր համար Աֆրիկայի խորքերը։ Իսկ Հայաստանի մասին էլ կարճ քննարկենք, երբ փորձենք արդեն ավարտել։ Հայաստանի հետ կապված վերջի շրջանում հայկական արտաքաղաքականությունը շատ նկատվում է պրոակտիվ է։ Եվ դա այդ պրոակտիվությունն է, որ անհանգստացնում է մեր հարևաններին և տարածաշրջանի այլ հնաբնակներին, որոնք իրենց համարում էին ավելի ազդեցիկ։ Եվ այս տեսանկյունից է կարևոր, որ Արգոս նախարարությունը անպայման հայտարարություն արեց, որ Հայաստանն էլ ունի իր շահերը դրա համար արձագանքում, որտեղ հայկական արտաքին քաղաքականության տեսանկյունից, այո, մենք ունենք լավ հարաբերություններ այս երկրների հետ, Հունաստան, Կիպրոս, Եգիպտոս, և պետք է օգտագործենք դա պոտենցիալ այն ուժին, որը հավակնում է անկայունության օջախ դառնալ ընդհանուր մեծ տարածաշրջանում, որտեղ բնականաբար թուրքական գործողությունները բերելու են ինչ-որ մի պահի բաց արճակատման նաև։ Հիմա դամար ինչ-որ հետին թվով արձագանքելու փոխարեն, ինձ կարծիքով շատ ճիշտ է նախաքայլեր անել, որտեղ վաղ թե ուշ այդ հարցը բարձրանալու է, որ կողմից ենք։ Եվ այստեղ կարելի է ընդհանրապես համագործակցել այդ պետությունների հետ և փորձել նաև ռազմական ոլորտում համագործակցել, հնարավոր բոլոր հմտությունները, բաները կիրառել, հասկանալ այդ պոտենցիալ թշնամական տրամադրված երկրի ռազմական հնարավորությունները որոնք են։ Շատ լավ, շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ Խաչմերուկ հաղորդաշարի հերթական թողարկմանը մենք քննարկում էինք Թուրքիա-Արաբական պետություններ հարաբերությունների ներկա վիճակը և նաև դրա նախադրյալները, այդ թվում կրոնակալական, և մեր հյուրներ Երևանի պետական համալսարանի արաբագիտության ամբիոնի վարիչ Հայկ Քոչարյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք։